Քանի դեռ Երևանը Բաքվի ցեղահաղության պայմանագրի այսպես կոչված նոր խմբագրմանն է սպասում, Ադրբեջանի նախագահը դարձյալ հայկական կողմին է մեղադրում խաղաղության գործընթացը տապալելու համար։ Հայաստանն Ադրբեջանի հետ խաղաղ հարաբերությունների հաստատման պայմանագրի շուրջ բանակցությունները երբեք էլ չի դադարեցրել։ Անկախ Լաչինի միջանցքում ադրբեջանական ապօրինի գործողություններից եւ մոսկովյան հանդիպման հետաձգումից մենք ավելի քան 1 ամիս առաջ ադրբեջանական կողմին ենք փոխանցել պայմանագրի նախագծի վերաբերյալ մեր նոր առաջարկները եւ դրանց հիմնավորումները, բայց դեռևս արձագանք չենք ստացել։ Այսպիսով գնդակն այժմ Ադրբեջանի դաշտում է։ Պետք է շատ հստակ ասել, քանի դեռ Հայաստանի տարածքը օկուպացված է, քանի դեռ Արցախը շրջափակված է, քանի դեռ ճանապարհը ամբողջությամբ բաց եւ ապահով չէ, որևէ բանակցություն անհնար է վարել, որովհետեւ այդ բանակցությունների իմաստը չկա, որովհետեւ վաղը խախտելու է, քանի դեռ մեր ռազմագերիները Բաքվում են, ես չեմ կարող բանակցել։ Չնայած Ռուսաստանի արտգործնախարար նորերս հայտարարել էր, որ Լաչինի հարցը մոտ ապագայում կլուծվի, Բաքուն միջանցքը բացելու նշաններ ցույց չի տալիս։ Ըստ փորձագետի, Ադրբեջանը նպաստավոր պահից փորձում է կորզել առավելագույնը։ Ադրբեջանն ունի փաստորեն աջակցություն, եթե չասենք, լրելիային համաձայնություն գրեթե բոլոր կողմերի կողմից, Իրանն էլ այս դեպքում բավականին այսպես չեզոքեր են պահում, որպեսի չմեղադրվի տարածքային ամբողջականության կամ այլ հարցերի մեջ։ Արցախը միայնակ է, տեսնում ենք, որ Արցախի նկատմամբ միջազգային ճնշում Ադրբեջանի վրա չկա, գոյություն չունի։ Ադրբեջանի նոր սպառնալիքներն ու ագրեսիվ քաղաքականությունն այն մասին են, որ Արցախի հայաթափման ծրագիրը կյանքի կոչելուց հետո Թիրախում հաջորդը Սյունիքն է ու Հայաստանի մյուս բնակավայրերը։ Հնարավոր է արդյոք բռնապետի օրեցօր աջողախորժակը զսպել բանակցություններով։ Ստորագրվել են համաձայնություններ, երրակողմ համաձայնություն է ստորագրվել նոյեմբերի 9-ին 2020 թվականի, որի բոլոր կարևոր կետերը Ադրբեջանը խախտել է, իսկ այդ համաձայնությունները ինչպես են դրանք ստորագրվում։ Եթե մեկ կետ անգամ չի իրականացվում, ապա այդ ամբողջ համաձայնությունը նշանակում է այլևս չի աշխատում։ Իսկ ոչ թե մեկ կետ, այլ բազմաթիվ կետերը Ադրբեջանը խախտել։ Պաշտոնական քաղաքականության մեջ մտցրել է արևմտյան Ադրբեջան տերմինը, մտցրել է արևմտյան Զանգեզուր տերմինը, հասկանալով արևմտյան Զանգեզուրի տակ Սյունիքը։ Այս պահին Ադրբեջանը իրականացնում է ցեղասպանական գործողություն, որովհետև հայաթափումը դա ցեղասպանություն է։ Նույնիսկ խաղաղության պայմանագիրը ստորագրելու դեպքում Հայաստանն անվտանգության որևէ երաշխիք չի ստանալու ոչ մի միջնորդից։ Ուստի փորձագետի համոզմամբ այլ տարբերակ չի մնում, քան պատրաստվել ինքնապաշտպանության, փրկելով Արցախն ու Հայաստանը։ Հերմինե Ղարիբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։